Բան, բայց այն կասեք Հայաստանում այս պահին ազգային անվտանգության սպառնալիք հանդիսացող ինչ գործոններ, անձինք, երևույթներ կան, որ ձեր ուշադրության կենտրոնում են։ Բնականաբար նմանատիպ երևույթներ կամ գործոններ բավականին կան, բայց դա հրապարակման են։ Տեսեք, ես պատական չհարցրի, հա, խնդրեմ։ Վերջացնեմ։ Ահա։ Բնականաբար մեր աշխատանքի մեծ մասը իրականացվում է գաղ ներուժով։ Դրա նպատակով պարբերաբար մեր լրագրողները և հանրությունը դրա մասին չեն տեղեկացվում, բայց անհոգ եղեք, իրականացվում է բավականին մեծ ծավալով աշխատանքներ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգությանը սպառնացող բոլոր ուղղությունները։ Մի հարց, պարոն Աբեյան, Ռոման Բաղդասարյանն էր կարծեմ այդ ադրբեջանամ հետ, ինչու՞ ախր։